Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բարև ձեզ, այսօր Փաստ-Ինֆոյի հյուրը դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցն է։ Բարև ձեզ, պարոն Սուրենյանց, շնորհակալ եմ հրավերին։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Սուրենյանց, ինչ տեղի ունեցան Գյումրիի ընտրություններում, արդյոք արդյունքները գոհացուցիչ են։ Բազմաշերտ հարց եք տալիս, մենք մասնակից ենք որպես դեմոկրատական այլընտրանք այդ ընտրություններին, առաջադրված խնդիրների մեծ մասը լուծել ենք, չնայած այն հանգամանքին, որ ուռճացված մասնակցության պարագայում պատկառելի ձայներ ունենալով մի փոքր զիջեցիկ անցողիկության շեմ անցնելով, բայց դա երկրորդական խնդիր է, նկատի ունենալով այն համատեքստը, որ առաջնային խնդիր համարել ենք ԿՊ իշխանություն թույլ չտալը Գյումրիում։ Մեր մասով կարող եմ ասել, որ դրված 3 խնդիրներից երկուսը լուծել ենք, ձևավորել ենք հեռանկարային թիմ, որ այս ընտրություններում բարձր մասնակցության պարագայում 3% արձանագրեց եւ շատ լավ հիմք է խորհրդարանական ընտրություններում ավելի մեծ հաջողություն գրանցելու համար հենց Գյումրիում։ Երկրորդ խնդիրը, ինչպես ասացի, ԿՊ-ական քաղաքապետ թույլ չտալն է։ Այս պահին արդեն վստահաբար կարող եմ ասել, որ ապրիլի 16-ին Գյումրին ԿՊ-ական քաղաքապետ չի ունենալու։ Պարոն Սուրենյանց, տեսեք, դուք նշում եք, որ ԿՊ-ն քաղաքապետ չի ունենալու Գյումրիում, սակայն ձեր դիտարկմամբ արդյոք ընդդիմությունը առհասարակ կկարողանա իրացնել այս հաղթանակը, որովհետև տպավորություն է, որ նրանց շրջանում ամեն դեպքում կան հակասություններ։ Տեսեք, շատ անկեղծ եմ լինելու, ընտրարշավի ընթացքում էլ նույն բանը ասել եմ ես, Վարդան Ղուկասյան անշուշտ իդեալական այլընտրանք չի։ Այսինքն, եթե դիտարկենք բոլոր տեխնացիներին, նա ամենալավ այլընտրանքը չի, որ կարող է լինել ԿՊ-ին։ Սա միանշանակ է։ Մյուս կողմից, Գյումրիի ժողովրդի տրամադրությունները անտեսել չենք կարող։ Հենց նա է գրավել առաջին տեղը, իսկ որպես կուսակցություն մենք մի հատ սկզբունք ունենք, որ ընտրություններից հետո դիմադիր դիրքավորում ունեցած քաղաքական ուժերի մեջ նախապատվությունը պետք է տրվի այն տեխնացուին, որը առաջատարն է, որպեսզի հետո վեճեր չլինեն եւ այլն եւ այլն։ Ես հասկանում եմ բոլոր այն քաղաքական ուժերին, որոնք թեև քվե տալու են Վարդան Ղուկասյանին, բայց չեն ուզում կոալիցիա կազմել նրա հետ, որովհետեւ այլ բան է ԿՊ-ի դեմ միասնական ճակատ, այլ բան է կառավարման համար պատասխանատվություն ստանձնելը, որը ինչքան հասկանում եմ, մյուս 3 ուժերը չեն անելու, այսինքն քվե են տալու Վարդան Ղուկասյանին ապահովելու համար, որ ԿՊ-ական քաղաքապետ չընտրվի, բայց մյուս կողմից, եթե նրանք չեն կիսում, օրինակ Վարդան Ղուկասյանի քաղաքականության շատ ասպեկտներ, ինչու ենք ստիպում մարդկանց, որ արհեստականորեն ընդունեն կոալիցիա ձևավորեն, պատասխանատվություն ստանձնեն քաղաքային համատեղ կառավարման համար։ Ստիպել մարդկանց չի կարելի։ Այո, բոլորս պարտավորվել ենք ԿՊ քաղաքապետ թույլ չտալը, դա անում են։ Մյուս պարագաներում կարծում եմ քաղաքական ուժերը ազատ են իրենց դիրքավորման մեջ։ Իհարկե ձեր հարցի ենթատեքստը հասկանում եմ, ունենալու ենք թույլ իշխանություն, եթե մեծամասնություն չի ձևավորվում գործող ապագա քաղաքապետի շուրջ, բայց դա է իրականությունը։ Ոչինչ, հիմա գլուծվի այն գերխնդիրը, որ ԿՊ-ական քաղաքապետ չի լինի, հետո եթե Վարդան Ղուկասյանը ընտրվելուց հետո չկարողանա քաղաքական ուժերի լայն կոնսոլիդացիա ապահովի, շուտ փուլ հետո դժբախտություն չի արտահերթ ընտրություններ անցկացնել։ Պարոն Սուրենյանց, տեսեք, դեռևս 2021 թվականին, երբ ՏԻՄ ընտրություններ էին տեղի ունենում, Գյումրիում ընտրություններին մասնակցել էր, եթե չեմ սխալվում, գյումրեցիներից շուրջ 24000 մարդ է մասնակցել, ավելի կոնկրետ։ Որոնցից 7700-ը իրենց ձայնը տվել էին քաղաքացիական պայմանագրի, որն այդ դեպքում Նիկոլ Փաշինյանի դեմքով էր հանդես գալիս։ Այս տարի արդեն Գյումրիում ընտրություններին 40000-ից ավել գյումրեցի է մասնակցել, որոնցից 17000-ը իրենց ձայնը տվել են Սարիկ Մինասյանին։ Արդյոք սա նշանակում է, որ Գյումրիում իրականում ոչ թե
այդ ձայները բաշխվել են, գնացել են քաղաքացիական պայմանագրին, այլ անհատապես Սարիկ Մինասյանին, եւ հենց Սարիկ Մինասյանը ունի ավելի շատ վարկանիշ, քան քաղաքացիական պայմանագիրը։ Որ Սարիկ Մինասյանը կարող է ավելի բարձր վարկանիշ ունենալ, քան քաղաքացիական պայմանագիրը, դա նորմալ եմ համարում, բայց որ Սարիկ Մինասյանը մեղմ ասած հիմա կպայել գործիչներից գրեթե ոչինչով չի տարբերվում, ավելի ընդունակ աշակերտի պես նրանց բոլոր վատ հատկանիշները իրենով է արել, դա էլ փաստ է, այնպես որ եկեք Սարիկ Մինասյանի գործոնը չվետիշացնենք, ընդհանրապես տեղի ունեցել ընտրողների աննախադեպ բարձր մասնակցություն Գյումրիի համար, համամասնորեն բոլորի ձայները հաճել են, ընդհանրապես։ Իսկ ինչով էր դա պայմանավորված։ Գիտեք, երկու գործոնդեր ունի։ Օրինակ տեսեք, եթե բանական մասնակցություն լիներ, մենք ենթադրում ենք, որ ընտրություններին այս անգամ ավելի շատ մասնակցություն է լինելու։ Նախ առաջինը, որտեղ Գյումրիի բոլոր ազդեցիկ կլանները մասնակցում էին այս ընտրություններին, դրսից, այսինքն քաղաքական կուսակցությունները շատ ակտիվ մասնակցում էին, Մայր Հայաստանը, մենք, Ռուբեն Մխիթարյանի գործոնը եղավ, այս բոլորս շատ ակտիվացրինք ընտրությունները, ակտիվ մրցակցություն ենթադրել էր առաջին այդ հանգամանքով պայմանավորված, բայց մենք այնուամենայնիվ կանխատեսում էինք, որ ընտրողների թիվը 35,000-ի սահմաններում պիտի լինի։ Դրա ակտիվության այդ մկրատը մի 8000 ընտրող էին գնահատում, օրինակ մեր հավաքած ձայները նաև ապրելու երկրի։ Այդ համատեքստում լրիվ բավարար էր, որպեսզի մենք հավաքանիում ներկայացված լինեինք, ու ավելի քաղաքական առումով բազմաշերտ ու հետաքրքիր հավաքանի կլիներ։ Ուրեմն առաջինը մրցակցության բաղադրիչն է ավելացրել ընտրողների թիվը, բայց ես կրկնում եմ, միայն մրցակցության բաղադրիչը քիչ էր նման գրեթե կրկնակի ավել մասնակցության համար։ Այստեղ դեր է խաղացել նաև վարչական ռեսուրսի չարաշահումը իշխանության կողմից, այսինքն իրենք պեղել, գտել են նույնիսկ Գյումրիից դուրս, բայց Գյումրիի հաշվառում ունեցող գյումրեցիներին, Գյումրիից դուրս ապրող բոլորին կոնսոլիդացրել են, ստացել են այս արհեստական մեծ թիվը։ Այդ դրանով է պայմանավորված ԿՊ-ի քվեաթերթիկների աճը, Սարիկի գործոնը այդտեղ երկրորդական է։ Ուղղակի վարչական ռեսուրսը ավելի մեծ ծավալով եւ ավելի ճակերտների մեջ արդյունավետ են գործադրել։ Պարոն Սուրենյանց, մենք փաստացի այս պահին կարող ենք արձանագրել, որ ամեն դեպքում քաղաքացիական պայմանագիրը Գյումրիում պարտվել է։ Միանշանակ։ Այս դեպքում այս պարտությունը ինչպես կընկալի Նիկոլ Փաշինյանը եւ նրա կողմից ինչ գործողությունների կարող ենք սպասել։ Գիտեք, ավանդական մի քայլ անպայման սպասեք, որ թե Փարաքարի, թե Գյումրիի ընտրությունների պատասխանատուները իշխանության եւ ԿՊ ներսում անշուշտ եղել են այդ ընտրությունների համար պատասխանատուներ, նրանք իրենց պաշտոններով եւ դիրքերով, նրանք իրենց պաշտոններին եւ դիրքերին հրաժեշտ կտան։ Այս մեկը հաստատ։ Ուրեմն որպես հետևանք կարող եք վստահ պատկերացնել։ Սա մեկ, որպես առաջին հետևանք։ Երկրորդ հետևանքը Նիկոլ Փաշինյանի կանգնեցնելու է երկընտրանքի առաջ։ Գիտեք, որ համայնքում է լինեն ընտրություններ կամ Փարաքարի պատկերն է լինելու կամ Գյումրիի։ Այս առումով Փարաքարն ու Գյումրին օրիգինալ չեն։ Իշխանության եւ Նիկոլ Փաշինյանի վարկանիշի տոտալ գահավիժումը ամբողջ երկրով։ Ինչ մակարդակի ընտրություններ են անցկացել։ Ավելին ասեմ, քաղաքական ընտրությունների պարագայում ավելի վատ է լինելու։ Տեղական գործոնները այնուամենայնիվ նույն Սարիկ Մինասյանը կարողանում էր օգտագործել կամ իր անձի գործոնը, ինչպես դուք նշեցիք։ Զուտ քաղաքական ընտրության պարագայում շատ ավելի տխուր արդյունքներ ունենալու ԿՊ-ն, ասենք համապետական ընտրությունների կամ հանրաքվեի, հա։ Այս պարագայում իշխանությունը երկու հետևություն պիտի անի։ Մեկը ռեպրեսիաների դիմելն է, ինչը կարող է շատ կարճաժամկետ էֆեկտ ունենալ, որտեղ կարող է հանդիպել հասարակության շատ ուժեղ հակազդեցությանը։ Օրինակ, վստահաբար ձեզ ասում եմ, որ եթե փորձեն ռեպրեսիայով փոխել Գյումրիի ընտրությունների պատկերը, դա առնվազն այդ քաղաքում շատ ուժեղ հակազդեցության է հանդիպելու, որտեղ մարդիկ անձերից դուրս գնացել են ԿՊ-ին դեմ են քվեարկել մեծամասնության մեջ եւ չեն հանդուրժելու, եթե այդ պատկերը խեղվի կամ միջամտության արդյունքում փոխվի, սա մեկ։ Սա մի ճանապարհն է, որը կարող է շատ ուժեղ հակազդեցություն, ցնցումներ, ընդհանուր հեղափոխական վիճակ առաջացնել երկրում։ Միայն Գյումրիի մասով մի դիտարկեք։
Երկրորդ ճանապարհը այն է, որ հաշտվի այն իրականության հետ, որ այլևս չունի բավարար չափով վստահություն եւ գնա իշխանության փուլային հանձնմանը, ասենք խորհրդանական ընտրություններում գրեթե կանխատեսելի պարտվելու է ԿՊ-ն, այդ ժամանակ ոչ թե դիմադրի ռեպրեսիաների դիմի կամ մանիպուլյացիաներ, կեղծիքներ, այլ հաշտվի այն իրականության հետ, որ իշխանության ժամկետը սպառվել է։ Հիմա այս երկու տարբերակներից որը կընտրի Փաշինյանը, ռեպրեսիաներ թե հասարակական տրամադրությունների փաստի ճանաչում, թողենք ժամանակին։ Իմ անձնական կարծիքը, եթե հարցնում եք, Նիկոլ Փաշինյանը ձեռներ արյունի մեջ թաթախած էպոտաժային էքսենտրիկ անձնավորություն է, եւ նա պատրաստ չի որևէ պայմանով իշխանությունը զիջել, եթե ստիպված չլինի։ Պարոն Սուրենյան, դուք նշեցիք ընտրություններից, Գյումրի ընտրությունից հետո ինչ դասեր կամ ինչ դասեր պիտի քաղի կամ հետևություններ անի Նիկոլ Փաշինյանը, իսկ ընդդիմադիր գործիչների համար որոնք են այս ընտրությունների դասերն ու հետևությունները։ Գիտեք, բազմաթիվ։ Օրինակ ես հիմա պատկերացնում եմ մեր այն սխալները, որոնք եթե չլինեին, մենք ոչ միայն անցողի քշեմը կաղթարենք, նույնիսկ այս բարձր մասնակցության պարագայում, այլ մոտ 8-10% ֆրակցիա կունենանք։ Մենք շատ մոտ ենք, ուղղակի ընտրարշավը արտահերթ էր, շատ կարճ էր, թե չէ սխալների մի մասը չենք էլ անի։ Ըստ էության ոչ թե սխալ են կարել, բաց թողում են կարել, որը կարճ ընտրարշավի հետևանք է եղել։ Ես հասկացել եմ բոլոր այն ակնկալիքները, որ ժողովուրդը քաղաքական ուժերից ունի։ Այսինքն մենք պիտի կարողանանք ցանկացած քաղաքացու հետ, ցանկացած քաղաքացու հոգսի մեջ մտնել։ Դա արդարության հետ կապված խնդիրներն են շատ ծրված, սոցիալական խնդիրներն են շատ ծրված, զբաղվածության խնդիրը, տարական քաղաքաշինական խնդիրները, այս բոլորը մեր հասարակությանը շատ հուզում են, այսինքն քաղաքական ընդդիմությունը ազգային պետական օրակարգ ձևակերպելուց բացի խնդիր ունի նաև քաղաքացիների դարդուցավը ձևակերպելու որպես քաղաքական օրակարգ։ Այս սա ամենամեծ բանն է, որ ընդդիմադիր ուժերին պակասում է։ Իդեպ Վարդան Ղուկասյանի հաջողության, ելի եմ կրկնում, ինքը իմ սրտի տեխնացուն չի, ինքը իմ համար իդեալական այլընտրանք չի, բայց Վարդան Ղուկասյանի հաջողության պատճառներից մեկն էլ էդ էր։ Նա լինելով գյումրեցի, ըստ երևույթին մյուսներից ավելի համոզիչ գյումրեցուն կարողացավ ցույց տալ, որ նրա դարդուցավը լավ է հասկանում։ Պարոն Սուրենյան, այս պարագայում կարող ենք ենթադրել արդեն, որ հետագա խորհրդարանական ընտրություններին, լինեն դրանք հերթական թե արտահերթ, հնարավոր է թեկուզ առանձին ուժերով, բայց հաղթել Նիկոլ Փաշինյանին։ Այս ընտրությունների ամենամեծ դասը ու ամենադրական բանը հենց այդ էր։ Գյումրին ու Փարաքարը ապացուցեցին այն, ինչը ես ձեր եթերում էլ երևի տասնյակ անգամներ ասել եմ, որ Նիկոլ Փաշինյանից ձերբազատվելու նրա իշխանությունից ամենավստահելի եւ արժանահավատ ճանապարհը ընտրություններն են։ Հավատացեք, սա դեմագոգիա չի։ Այս ընտրությունները հենց դրա մասն էին։ Իշխանության խոճապը այն չի, որ երկու համայնքում բան են կորցրել։ Իշխանություն։ Այդ այնուամենայնիվ թիմ ընտրությունն է, որ ուղիղ չի ազդելու համապետական համատեքստի վրա։ Հենց նրանց խոճապի պատճառը, նրանց խոճապի աղբյուրը հենց այն է, որ նրանք վախենում են, որ հասարակությունը սկսի ընտրությունների ինստիտուտին որպես փոփոխությունների միջոց հավատալ։ Հրաշալի բան է տեղի ունեցել։ Մեր ապաթիայի մեջ գտնվող մեր հասարակությունը տեսել է կամ տեսավ, որ ընտրությունների ճանապարհով հնարավոր են փոփոխություններ։ Իսկ դա 2026-ի համատեքստում ամենակարևոր դրական հանգամանքն է, որը պետք է արձանագրել։ Անկախ նրանից, որ խմբակցությունը քանի տոկոս ստացավ, ինչ եղավ, Գյումրիում մեկը ավելի լավ սցենար էր պատկերացնում, մի քիչ իր սպասելիքից այլ սցենար եղավ եւ այլն, ուրեմն երկու շատ կարևոր բան ա եղել, ԿՊ-ն պարտվել է եւ ընտրությունների ինստիտուտի նկատմամբ հասարակության վստահությունը մեծացել է։ Պարոն Սուրենյան, բայց այս դեպքում մի քիչ վտանգավոր թեժ չէ, օրինակ մտածելը, որ հնարավոր է առանձին ուժերով հաղթել Նիկոլ Փաշինյանին, որովհետեւ տեսեք, խոսքը Գյումրիի մասին է։ Մենք ինչքան էլ ասենք Գյումրին մեր խոշոր քաղաքներից է եւ այն, բայց ամեն դեպքում դա այո, ողջ հանրապետության մակարդակով չէին ընտրությունները։ Եթե տեղ ունենան ողջ հանրապետության մակարդակով, կան արդյոք երաշխիքներ, որ նույն կերպ օրինակ ընդդիմությունը կամ ընդդիմադիր ուժերը կհաջողեն։
առանձին, եթե միասնական ընդդիմության թեզը արհեստական թեզ է, նման բան չի լինում։ Քաղաքական ուժերը այնուամենայնիվ իրենց բնավորությամբ, վարքագծով, ծրագրերով, արժեքաբանությամբ, նույնիսկ մարդկային գործոններով տարբեր են։ Մի դրոշի տակ միավորել ամբողջ ընդդիմությանը, դա նույնիսկ տեսականորեն հնարավոր չէ, ես կարող եմ մի առանձին հաղորդում կարող եք նվիրել սրան, ես շատ հանգամանալից գիտական հիմքերով բացատրեմ, որ դա գրեթե անհնար է։ Դա տեղի ունենում միայն մի պարագայում, երբ որ ազգային ազատագրական պայքարի է դուրս գալիս, բայց ամբողջ հասարակությանը այդ բանի շուրջ համախմբել հնարավոր չի։ Հետևաբար 3-4 ազդեցիկ ընդդիմադիր կենտրոնների ձևավորումը արդյունավետ կարող է լինել իշխանությանը հաղթելու գործում, եթե իհարկե Գյումրիի օրինակով այդ 3-4 քաղաքական ուժերը Գյումրիի պարագայում վեցնային դրանք, ընդդիմադիրների մասին եմ ասում, համաձայնության գան առային, իսկ Գյումրիում մեր ջանքերով դա տեղի ունեցավ, հենց մեր կուսակցության նախաձեռնությամբ, որ ընդդիմադիր ուժերը իրար չեն թիրախավորում եւ ԿՊ-ը չեն համագործակցում։ Եթե այս երկու սկզբունքի շուրջ մենք գալիս ենք համաձայնության, մասնակիցների թիվը կարող են դիմադիր դաշտից 3-ն էլ լինել, 4-ն էլ լինել, որևէ դժբախտություն չկա։ Մանավանդ որ դաշտում քաղաքական ԿՊ-ն դաշնակիցներ չունի։ Օրինակ տեսեք, Երևանյան մոդելը ինչու այնտեղ հնարավոր չի կիրառել Գյումրիում, որտեվ չկա այն պսևդո արևմտամետների դաշինքի հաջողությունը։ Փուչիկի պես այդ դաշինքը տրակում է եւ քանի մոտենան համապետական ընտրություններ այնքան ավելի անմխիթար էլեկտորալ վիճակում են իրանք լինելու։ 3 կուսակցություններով Գյումրիում համարյա այնքան ձայն են ստացել, ինչքան մենք առանձին կուսակցություն որպես։ Այսինքն ուզում եմ ասել, որ խնդիրը միասնական կամ բազմաբևեռ ընդդիմությունը չի, խնդիրը արդյունավետ ձևաչափերն են, այդ երկու սկզբունքների պահպանումը եւ արդյունավետ քարոզարշավ իրականացնելը։ Պարոն Սուրենյան, գալով Հայաստանի արտաքին քաղաքականությանը, օրերս ԼՄՆ-ում լուրեր էին շրջանառվում, որ Հայաստանը չի վճարելու ՀԱՊԿ-ի անդամակցության վճարը։ Ինչով է դա պայմանավորված կամ ինչի մասին է դա վկայում։ Նիկոլ Փաշինյանը երբեմն բաներ է անում, որոնք ռացիոնալ մտածողության տիրույթից դուրս են։ Ուրեմն կամ կառույցին մաս ես կազմում, կամ կառույցը լքում ես, սառեցում հասկացում, առհասարակ գոյություն չունի ոչ ՀԱՊԿ կանոնադրությամբ, ոչ էլ ընդհանրապես նման բան, նման տերմիններ միջազգային կառույցների հետ շփման թերևս միայն Նիկոլ Փաշինյանի հիվանդ ուղեղին են հասում։ Ուրեմն եթե դու ՀԱՊԿ-ում ես, պետք է վճարես անդամավճար։ Եթե դուրս ես գալի, այս խաղերը, սառեցում, նիստերին չմասնակցել, անդամավճար չվճարել, իրացիոնալ դրսևորումներ են։ Ես կարծում եմ, ՀԱՊԿ-ն պրոբլեմատիկ կառույց է, անշուշտ, այնտեղ բազմաթիվ երկրների հետ մենք խնդիրներ ունենք, բայց արկածախնդրությունը ՀԱՊԿ-ից դուրս գալու օրակարգ ունենալու առհասարակ, որովհետև դա հայ-ռուսական հարաբերությունների հարթակներից մեկն է, հա։ Եվ որ ասում ենք ՀԱՊԿ, եկեք մեզ չխաբենք, հա, որ դա Տաջիկստանն է, դա Բելարուսն է, դա մյուսները, դա հենց Ռուսաստանի հետ մեր հարաբերությունների հարթակներից մեկն է։ Հետևաբար, ավելի լավ է գնալ, մասնակցել, խնդիրները բարձրաձայնել, հասնել նրան, որ քո օրակարգը մասամբ գոնե ընդունվի այնտեղ, կան խռոված օրիորդի կեցվածքով նման քայլեր անել, որը որևէ դիվիդենդ Հայաստանի Հանրապետությանը չի տալիս։ Պարոն Սուրենյան, ճիշտ եմ հասկանում, եթե չենք վճարում անդամավճարը, ՀԱՊԿ-ի, այսինքն մենք փաստում ենք, որ դուրս ենք գալիս։ Փաստում ենք, որ այդ կազմակերպությունից սպասելիքեր չունենք։ Որովհետև եթե դու չես վճարում անդամավճար, ենթադրվում է, որ այդ կազմակերպության ֆունկցիոնալ առաքելություններից որևէ մեկի մասով իրան չպիտի դիմես այլևս։ Այստեղից բխում էր նաև իմ հաջորդ հարցը, ասված մի առած է, բայց Հայաստանի նկատմամբ հնարավոր ագրեսիայի եւ ռազմական հարձակման դեպքում Ադրբեջանի կողմից Հայաստանի իշխանությունները եթե անգամ որոշեն դիմել ՀԱՊԿ-ին, այս պարագայում ՀԱՊԿ-ը
կօգնի Հայաստանին, թե ոչ չի օգնի, նախ եթե օգնի բացառապես Ռուսաստանն է օգնել, զսպող իր դերակատարությամբ, ոչ թե ուղիղ միջամտությամբ, այդ զսպող դերակատարությունն էլ հիմա էլ լավ կամ վատ աշխատում է։ Որ խոշորամասշտաբ պատերազմ Հայաստանի դեմ տեղի չի ունենում, դա ի հեճուկս հույսի վաճառականների պնդումների պայմանավորված է ռուսական եւ իրանական գործոններով։ Անշուշտ արևմուտքն էլ ինչ-որ դերակատարություն ունի այդ դիտորդական առաքելությամբ։ Բայց եթե դու գնում ես մտածված հայ-ռուսական հարաբերությունների փչացմանը, ինչի պիտի ռացիոնալ ակնկալիք ունենաս, որ այդ դաշնակիցը քեզ ինչ-որ ձևով աջակցելու է։ Պարոն Սուրենյանց, նկատենք, որ վերջին շրջանում ադրբեջանական կողմից անընդհատ հայտարարություն են հնչում, որ Հայաստանի զինված ուժերը ուրեմն կրակ են բացել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Երեկ էլ արդեն ԶԼՄ-ներում լուրեր էին շրջանառվում, որ ադրբեջանական կողմից հայտարարել են, թե իրենք պատրաստվում են Զանգեզուրի միջանցք կոչվածը զենքի ուժով բացելուն, զորք են հավաքում, պատրաստվում են, եւ այս ամենի ֆոնին ինչ է անում Հայաստանի գործող իշխանությունը եւ ձեր դիտարկմամբ, դարպես այս հայտարարությունները ադրբեջանական կողմինչով են պայմանավորված, իրապես պատրաստվում են նոր էսկալացիայի, թե վախի մթնոլորտ են ստեղծում։ Հարգելի Լիանա, բազմաշերտ է, եկեք ես այսպես ասեմ, մեծ պատերազմ առայժմ բացառում եմ, դա մի պարագայում կլինի, հիմա դրան կարադառնամ։ Սրանք Ադրբեջանի ճշմարտ գործիքներն են, այս ապատեղեկատվությունները, ըստ էության հիբրիդային պատերազմ է վարվում Հայաստանի դեմ, որտեղ տեղեկատվական բաղադրիչը շատ ուժեղ է։ Դա տարիների ընթացքում իրեն արդարացրել է, որտեղ Ալիևը փոքր էսկալացիաների եւ հենց նման քաղաքականության ու հարկագծի շնորհիվ Հայաստանից առավելագույն զիջումներ է կորցել։ Այս պարագայում Իլհամ Ալիևը ակնհայտորեն չի շտապում խաղաղության նույնիսկ այն պայմանագիրը ստորագրել, որը ամբողջովին իր պարտադրանքի հետևանքով է գրվել, ձևավորվել։ Չէ՞, մենք վերջի երկու կետերը գոնե ակնհայտորեն գիտենք, որ Ադրբեջանի թելադրանքով համաձայնեցվեցին, Բերբոքը Գերմանիայի դաշնային կառավարության արտգործնախարարը բաց տեքստով դրա մասին ասեց։ Հա, հիմա այդ դեպքում մեր հեռուստադիտողը կամ հենց դուք ինձ հարց կարող եք տալ, բա լավ, եթե Ադրբեջանի սրտի փաստաթուղթն է դա, ինչի չի ստորագրում Ալիևի այդ փաստաթուղթը կամ արդյոք ճիշտ է օրինակ Արսեն Թորոսյանը, որը պնդում է, որ այս փաստաթուղթը ես թե մեզ ձեռնտու չլներ, Ալիևը կշտապեր ստորագրել եւ այլն եւ այլն։ Իհարկե Արսեն Թորոսյանը ստում է։ Այս փաստաթուղթը ամբողջովին համապատասխանում է Ադրբեջանի շահերին։ Ուղղակի Իլհամ Ալիևը ավելին կորզելու պատե առիթ է իր համար տեսել Հայաստանից, դրա համար չի շտապում փաստաթղթի ստորագրմանը, երբ կարող է Ալիևը ավելին ստանալ։ Շատ պարզ։ Ի տարբերություն միայն սեփական իշխանությունը պահպանելու մասին մտածող Փաշինյանի, Ալիևը ունի ստրատեգիական մտածողություն։ Ուշադիր հետևում է ռեգիոնալ հնարավոր զարգացումների տրամաբանությանը։ Դու գիտեք անշուշտ որպես մասնագետ նաև, որ Իրանի վարչակազմում միասնական կոնցեպտուալ մոտեցում չկա իրանական խնդրի հետ կապված։ Մի կողմից անդադ լսում ենք Թրամփի հայտարարությունները խաղաղության անհրաժեշտության մասին, բայց մյուս կողմից ադմինիստրացիայում քիչ չեն մարդիկ, ովքեր հրեական լոբինգի ազդեցության տակ Իրանի հետ կապված ռազմական սցենարի կողմնակից են։ Ահա Ալիևը ենթադրում է, որ Իրանի շուրջ գուցե ռազմական էսկալացիա տեղ ունենա, այսինքն զարգացումները գնան այդ տրամաբանությամբ։ Այդ պարագայում Ադրբեջանը դառնալու է պլազդարմ Միացյալ Նահանգների, Իսրայելի եւ Արևմուտքի համար։ Պլազդարմ ընդ որում երկու առումով, որպես տարածք, որպես պետություն եւ նաեւ որպես պետություն, որը ադրբեջանական համայնք ունի Իրանի Իսլամական Հանրապետությունում, տարբեր հաշվումներով, միջինացնենք մոտ 15 միլիոն ադրբեջանցի են ապրում, այսինքն այդ 5-րդ շարասյան ֆունկցիա կարող են կատարել։ Ադրբեջանը դրանից դիվիդենդներ է սպասում։ Ինքնին հասկանալի է, որ այս պարագայում գին վճարողներից մեկը լինելու են հայ ժողովուրդն ու Հայաստանը։ Այդ թե ինչի համար է Ալիևը ձգձգում այդ խաղաղության պայմանագրի ստորագրումը եւ ինչի է ժամանակ շահում
ավելի մեծ ախորժակ ունենալու ակնկալիքով։ Սա է իրականությունը, ճշմարտությունը, սա են ինչքան էլ իշխանության տարբեր խոսող գլուխներ հայտնվում են տարբեր եթերներում, որ անեկդոտա նման հեքիաթներ պատմեն իրենց դիվանագիտական հաջողությունների մասին։ Եվ վերջում պարոն Սուրենյան, աշխարհում եւ տարածաշրջանում ուժերի վերադասավորում է տեղ ունենում, փոփոխություններ են տեղ ունենում եւ օրեցօր նոր այսպես ուժեր են ի հայտ գալիս կամ նոր այսպես կարգ է փոխվում, կարգ է ձևավորվում։ Հիմա ձեր դիտարկմամբ այս ամենի ֆոնին ինչ է սպասվում Հայաստանին։ Եթե մնա այս իշխանությունը իր պատրանքային քաղաքականության բարտակին, երազախաբությունը, արևմուտքում փրկիչներ ընտրելու մոլուսկը, երբ այնտեղ հստակ հասկացնում են, որ մեր վրա հույս մի դրեք անվտանգային հարցերում, կոլապսային զարգացումներ են հնարավոր ընդཐུպ։ Իսկական մենք կարող ենք ոչ բարենպաստ սցենարների դեպքում անգամ տարածքներ կորցնել։ Սա չափազանցություն չի։ Նոր դուք հայտարարություն արեցիք Զանգեզուրի կամ մեջբերեցիք ադրբեջանական մի հայտարարություն։ Անհրաժեշտ է երկու բան։ Առաջին քաղաքականության հստակ վերանայումն է, բայց ըստ իշխանության պարագայում, քանի որ նման ակնկալիք ունենալը նաիվ միամտություն է, ուրեմն պետք է ակնկալենք իշխանափոխություն։ Նոր սոլիդ իշխանություն պետք է ձևավորվի, որը մի քանի կարևոր անհրաժեշտություններ շատ արագ կյանքի կոչի։ Առաջին հայ-ռուսական հարաբերություններից տոքսիկ բաղադրիչ պետք է հանվի։ Երկրորդը նաև Ռուսաստանի գործուն մասնակցությամբ մենք պետք է կարողանանք վստահելի հարաբերություններ ձևավորել Թուրքիայի հետ։ Երրորդը ռեգիոնալ կոնտեքստում պետք է փնտրենք մեր հարցերի լուծումը։ Այս երեք անհրաժեշտությունները պարտադիր պետք է արվեն, հակառակ պարագայում մենք կարող ենք ազգային նոր ողբերգության շեմին կանգնել։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցերից համար։ Այսօր իմ հյուրը դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցն էր։ Fast Info-ի հաղորդումներին արագ հասանելիություն ունենալու համար կարող եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին։ Համախմբենք եւ փրկենք հայրենիքը ներքին ու արտաքին թշնամուց։ Մինչ նոր հանդիպում։